Kristallain համովջուր պատմական աղբյուրից։ Պարոն քաղաքապետը Աշվետու շաբաթվա ընթացքում երթուղիներում շահագործվել է թվով 315 շարժակազմ։ Ընկերությունը մարկա թվով 56 ուղևոր ատար տրոլեյբուսի ծորեկան միջին հաշվով երթուղիներ են թողարկվել 45 շարժակազմ, որի շնորհիվ երթուղիներում շահագործող շարժակազմի պլանային քանակը կատարվել է 105.7%-ով։ Տեղի ունեցել թվով 2 ճանապարհատրանսպորտային պատահար, որոնցից մեկը դժբախտ ելքով։ Հարուցվել է քրեական գործ, ներկապային ընթանում է քննություն։ Տուժածի ընտանիքին ցուցաբերվել է աջակցություն։ Այսքանը շնորհակալություն։ Որտեղ է դեպքը պատահել, պարոն Բեջանյան։ Թևոսյան փողոցում, պարոն քաղաքապետ։ Իսկ ինչ ա եղել պատճառը։ Անսարք տրոլեյբուսը քարշակելու նպատակով առջևում կանված ԶԻԼ 131 մատնիշի քարշակը ինքնագլորվել և վրաերթի է ենթարկել նշված երկու տրանսպորտային միջոցների միջև կանգնած տրոլեյբուսի վարորդին և քարշակման նպատակով կցորդման աշխատանքներ իրականացնող ավագ վարորդ փականագործին։ Տրոլեյբուսի վարորդը մահացել է, իսկ ավագ վարորդը փականագործը տեղափոխվել հիվանդանոց։ 3 օր անց դուրս է գրվել հիվանդանոցից։ Դժբախտ դեպք, ցավակցություն է։